Հարդաճերա Սակարդուլոս Սուվերենիտետիսա դա տերիտորիուլի մտլիանովիսադմի լիսաբոնշի Հոլանդի Սագարեով Սակմետան մինիստրմաց դա ապիքսիրա։ Չեխոտրա Սակարդուլոսա դա Հոլանդի Սագարեով ուծգբեպիս բիրուլ պիրեպշորիս լիսաբոնի սամիտիս Ուղազը դիտի ինտերեսի չյոն մա պարտիոնրը մագամույիչին ես ժենովիս մուլապարակ էվեպսեմ դա իմ սիտուասի է ձեր աձ Սամխրետ կավկասի աշի էրը շեկնելի գանսակութրեպիտ Հուսետ Սակարդուլոս ուրդի երթովևրից ան առարսեպուլի ուրդի երթովեմիս կուտխիտ։ Չեմ դեկի սակիտքի ռոմելից չու են գանվեխիլ էտ էս պարտել նիշնելովիտ նիդերլանդերպս է Սակարդուլոշորիս ուրդի երթովեմի դա կերծոտ Սագարյոսակպետաս Եվրոպիս սականոնդեպլու օրգանոյելի։ Ես արիս տերմինի օկուպացիադա օկուպիրեմուլի տերիտորիալի։